Բարև ձեզ, իմ սիրելի հետևորդ։ Բարի գալուստ իմ YouTube-յանալիք եւ իմ վիրտուալ համացանցային հարթակ։ Եթերում Աստծո խոսքը իմ հեղինակային հոգևոր հաղորդաշարի հերթական թողարկումն է, որի ընթացքում, ինչպես դուք արդեն գիտեք ըստ ավանդույթի, ընթերցվում է ողջ Աստվածաշունչը իր ողջ բովանդակությամբ եւ իր ողջ էությամբ։ Եվ այսպես այսօր ընթերցվում է Շարունակությունը գիրք ծննդոց հատված 27 Իսահակն օրհնում է Հակոբին Եվ եղավ, երբ Իսահակը ծերացավ եւ աչքերը տկարացան այնպես որ տեսնել չէր կարողանում իր մեծ որդի Եսավին կանչեց ու ասաց նրան Որդիս Եվ նա ասաց նրան Ահա ես Եվ ասաց, ահա ես ծերացել եմ, չգիտեմ իմ մեռնելու օրը, ուստի հիմա առ քո զենքերը, քո կապարճը և քո աղեղը և դուրս եկ, գնա դաշտը և ինձ համար մի եղջերու որսա, և ինձ համար խորտիկներ պատրաստիր ինչպես որ ես սիրում եմ, և բեր ինձ մոտ, որ ուտեմ, և իմ հոգին քեզ օրհնի, քանի դեռ չեմ մեռել։ Եվ Ռեբեկան լսում էր, երբ Իսահակը խոսում էր իր որդի Եսավի հետ, եւ Եսավը դուրս գնաց դաշտը, որ որսանի ու բերի։ Եվ Ռեբեկան խոսեց իր որդի Հակոբի հետ ասելով. Ահա լսեցի, որ հայրդ խոսում էր քո եղբայր Եսավի հետ ասելով. Ինձ համար եղջերու բեր, եւ ինձ համար խորտիկներ պատրաստիր, որ ուտեմ եւ օրհնեմ քեզ տիրոջ առջև նախկանիմ մեռնելը, եւ հիմա որդիս լսիր իմ ձայնը, ինչ որ քեզ պատվիրեմ, գնա հոդերի մոտ, եւ այնտեղից ինձ համար երկու լավ այծի ուլ բեր, եւ ես դրանցից խորտիկներ պատրաստեմ քո հոր համար, ինչպես որ նա սիրում է, եւ դու կնկատես քո հոր մոտ, կտանես քո հոր մոտ, եւ նա կուտի եւ դրա համար կօրհնի քեզ իր մեռնելուց առաջ։ Եվ Հակոբն ասաց իր մայր Ռեբեկային. Ահա եղբայրս Եսավը մազմզոտ մարդ է, իսկ ես լերկ եմ, գուցե իմ հայրը ինձ շոշափի և նրա աչքին խաբեբա երևամ, և օրհնության փոխարեն ինձ վրա անեծք բերեմ։ Եվ միայն մայրն ասաց նրան, և մայրն ասաց նրան, որ քո անեծքն ինձ վրա լինի, որդիս, միայն թե լսիր իմ ձայնին, և գնա բեր դրանք ինձ համար։ Եվ նա գնաց արավ ու բերեց իր մոր համար, և նրա մայրը խորտիկներ պատրաստեց, ինչպես որ նրա հայրը սիրում էր, և Ռեբեկան վերցրեց իր ընտրանիկ որդու Եսավի պատվական հագուստները, որ տանն իր մոտ էր, վերցրեց ու հագցրեց իր կրտսեր որդուն Հակոբին, և այդ ուղերի որդիներն էլ հագցրեց նրա ձեռքերին և ըզի անմազ դեղերին, և խորդիկները և այն հացն էլ, որ շինել էր տվել իր որդի Հակոբի ձեռքը, և նա գնաց իր հոր մոտ և ասաց. Հայրին, և նա ասաց. Ահա ես դու ով ես որդիս, և Հակոբն ասաց իր հորը. Ես կանցրանիկ, Եսավն եմ, ես արեցի ինչ որ ասել էիր, վերկացնեցիր, և կեր իմ որսից, որ քո հոգին օրհնի ինձ. Եվ Իսահակն ասաց իր որդուն, ինչպես եղավ, որ այդ շուտ գնաց իր որդիս, և նա ասաց, որովհետև քո տեր Աստվածը հանդիպեցրեց իմ առջև։ Եվ Իսահակն ասաց Հակոբին, մոտեցիր և թող քեզ շոշափեմ որդիս, թե արդյոք դու ես իմ որդի Եսավը, թե ոչ։ Եվ Հակոբը մոտեցավ իր հայր Իսահակին, և նա շոշափեց նրան ու ասաց. Ձայնը Հակոբի ձայնն է, իսկ ձեռքերը Եսավի ձեռքերը։ Եվ ճանաչեց նրան, որովհետև ձեռքերը նրա եղբայր Եսավի ձեռքերի պես մազոտ էին, և օրհնեց նրան, և ասաց. Սա դու ես իմ որդի Եսավ, և նա ասաց, ես եմ, և ասաց. Մոտեցրու ինձ, որ ուտեմ իմ որդու որսացածը, որ դրա համար օրհնի քեզ իմ հոգին։ Եվ նա մոտեցրեց նրան, և նա եկավ, և նրա համար գինի բերեց, և նա խմեց,
Երբ նրա հայրը Իսահակն ասաց նրան. Մոտեցիր ինձ և համբուրիր ինձ որդիս։ Եվ նա մոտեցավ ու համբուրեց նրան, և նա հոտոտեց նրա հանդելցանքները, և օգնեց նրան ու ասաց. Տես իմ որդու հոտը այն արդի հոտի նման է, որն օրհնեց Տերը. Ուստի Աստված տա քեզ երկնքի ցողից և երկրի բարարդությունից և ցորենի ու գինու արաբություն։ Ազգեր թոծարային քեզ և ժողովուրդներ քեզ խոնարհվեն, և քո եղբայրների Տերը եղի, և քո մոր որդիները, քո առջև խոնարհվեն, քեզ անիծողներն անիծյալ, և քեզ օրհնողները օրհնյալ լինեն։ Եվ եղավ, երբ Իսահակը Հակոբին օրհնեց, վերջացրեց և եղավ հենց, որ Հակոբը դուրս եկավ իր հոր Իսահակի առջևից, նրա եղբայր Իսավը եկավ որդսից։ Նա էլ խորտիկներ շինեց և բերեց իր հոր մոտ և ասաց հորը. Վեր կաց, հայր իմ, և կեր քո որդու որսից, որ քո հոգին ինձ օրհնի։ Եվ նրա հայր Իսահակն ասաց նրան. Դու ով ես, և նա ասաց, ես եմ, քո անդրանիկ որդի Եսավն եմ։ Եվ Իսահակը մեծ սարսափով սաստիկ վախեցավ և ասաց նրան. Հապա նա ով էր, որ որս էր արել և բերել ինձ համար, և ես ամենից կերա քո գալուց առաջ և օրհնեցի նրան, նա օրհնված էլ կմնա։ Եվ երբ Իսահակը լսեց իր հոր խոսքերը, բարձր ու դառն աղաղակելով լաց եղավ, և ասաց իր հորը. Ինձ էլ օրհնիր, հայր իմ, ինձ էլ, և նա ասաց. Քո եղբայրը եկավ նենգությամբ և քո օրհնությունը վերցրեց, միթե նրա անունը Հակոբ չէ, և ահա սա արդեն երկրորդ անգամ է ինձ խաբել, իմ ընտրանիգությունն արավ, և հիմա էլ ահա օրհնությունս արավ, և ասաց. Ինձ համար օրհնություն չես թողել, և Իսահակը պատասխանեց և ասաց Եսավին. Ահա նրան քո վրա իշխան կարգեցի և իր բոլոր եղբայրներին տվեցի, նրան որպես ծառաներ և ծոլենով ու գինով հաստատեցի նրան, և հիմա քեզ ինչ անեմ, որդիս։ Եվ Եսավն ասաց իր հորը. Միթե դու միայն մի հատ օրհնություն ունեիր, հայր իմ, ինձ էլ օրհնիր, հայր իմ, և Եսավը բարձրացրեց իր ձայնը և լաց եղավ. Եվ նրա հայր Իսահակը պատասխանեց ու ասաց նրան. Ահա երկրի պարարտությունը թող լինի քո բնակարանի վրա և երկնքի ցողը վերևից. Եվ քո սրով ապրես, և քո եղբորը ծառայես, և կլինի, որ երբ դու իշխանություն ունենաս, նրա լուծը քո վզից կկոտրես։ Հակոբը փախչում է Եսավից, և Եսավն ասում ադում էր Հակոբին, այն օրհնության համար, որով հայրը նրան օրհնեց, և Եսավն ասում էր իր սրտում մոտենում են իմ հոր համար սուք անելու օրերը, այն ժամանակ ես կսպանեմ իմ եղբայր Հակոբին։ Երբ Ռեբեկային պատմեցին իր մեծ որդու Եսավի այս խոսքերի մասին, նա մարդ ուղարկեց, կանչեց իր կրտսեր որդի Հակոբին և ասաց նրան. Ահա քո եղբայր Եսավը քո դեմ ոխ ունի, որ քեզ սպանի, և հիմա որդիս լսիր ինձ և փախիր իմ եղբայր Լաբանի մոտ Խարան, և նրա մոտ բնակվիր միաժամանակ, մինչև քո եղբոր բարգությունն անցնի, և նա մորանա, թե քո արածը, և ես մարդ կուղարգեմ ու քեզ հետ կբերեմ այնտեղից, ինչու մեկ օրում զրկվեմ ձեզանից երկուսի ցդել։ Եվ Ռեբեկան ասաց Իսահակին. Կյանքիցս զզվել եմ քեդրի աղջիկների պատճառով, եթե Հակոբն էլ այս երկրի աղջիկների նման գին առնելու, քեդի աղջիկներից էլ իմ ինչին է հարկավոր կյանքը։ Թերևս այսքան է, իմ սիրելի հետևորդ, իմ բարեկամ, ավետարանը, Աստծո խոսքը, իմ իջայլոց իմանալու համար չէ, իմ խորին խնդրանքն է, այն յուրացրեք և ճիշտ կիրառեք ձեր կյանքում,
որպեսի լինեք օրհնված Աստծո կողմից։ Ձեզ հետ էի ես, Բարթողոմեոս Միրոյի Շաշիկյանս, տվյալ բարակայում, նաև Բարթողոմեոս Առաքյալս, ում առաքելությունն է լույս տարածել այս մութ, խավար ու նենգ աշխարհում։ Շնորհակալություն, ցտեսություն և ամենայն բարին։